մոդել Լյուսի Հայրապետյանը Instagram-ի իրեջի story հատվածում քրոջ եւ մայրիկի հետ լուսանկար է հրապարակել։ Իմ սերեր, իմ ուժն ու ամրությունն եք, գրել է մոդելը։ Նշենք, որ Լյուսին մշտապես աչքի ընկնում իր կիսամերկ ու սեքսուալ լուսանկարներով ու համարձակ տեսանյութերով։ Նա հաճախ է հայտնվում քննարկումների ու քննադատությունների կիզակետում իր համարձակ կերպարների պատճառով։ Ժամանակին Լյուսին նշել է, որ նույնիսկ մոր հետ է խնդիրներ ունեցել իր համարձակ ու կիսամերկ լուսանկարների պատճառով, սակայն նա խնդրել է մորը սոցիալական ցանցերում սև ցուցակ գցել, որպեսզի նա չտեսնի իր հրապարակումները։ Մայրը շատ ծանր էր տանում, որ քննադատում են, բայց հասկանում էր, լուսանկարների մեջ ոչ մի վատ բան չկա։ Հայրս եւս ընդունում է իմ տեսակը, իմ բաց լուսանկարների համար երբեք չի ամաչել։ Երբեք հայ իրականության մի մաս չեմ եղել, 15 տարեկանից աշխատել եմ, թեև իմ հասակակիցները չէին աշխատում։ Ունեմ իմ կյանքը, որն ինձ տրված է մեկ անգամ, ամեն անգամ 1 գրամ չեմ մտահոգվել քննադատություններից։ Ապրում եմ իմ համեստ կյանքով, ժամանակ առ ժամանակ ճամփորդում եմ, ուրախանում, չեմ պատրաստվում ոչ մի վարկյան վատնել ուրիշների կարծիքների մասին մտածելու համար։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ անկեղծացել էր Լյուսին։ Հիշեցնենք, որ դստեր ծննդյան առիթով մայրը նրան սպիտակ եղել էր նվիրել և բացիկ թողել, որում գրված էր. Ծնունդը շնորհավոր, իմ Լյուսին, իմ անկողնային Լյուսին։